Իսրայելի արտաքին գործերի նախարար Գիդեոն Սաարը ամոթալի է անվանել հարավային Լիբանանում Իսրայելի պաշտպանության բանակի զինվորի կողմից Հիսուս Քրիստոսի արձանը վնասելու փաստը։ X-ում արված գրառման մեջ նա մասնավորապես նշել է հարավային Լիբանանում Իսրայելի պաշտպանության բանակի զինվորի կողմից քրիստոնեական կրոնական խորհրդանիշի վնասումը լուրջ եւ ամոթալի է։ Ես բարձր եմ գնահատում Իսրայելի պաշտպանության բանակի հայտարարությունը միջադեպը դատապարտելու եւ այս հարցի առնչությամբ հետաքննություն անցկացնելու վերաբերյալ։ Վստահ եմ, որ այս տգեղ արարքը կատարողի նկատմամբ կձեռնարկվեն անհրաժեշտ խիստ միջոցներ։ Նախարարի խոսքով այս ամոթալի գործողությունը լիովին հակասում է Իսրայելի արժեքներին։ Իսրայելը մի երկիր է, որը հարգում է տարբեր կրոններն ու դրանց սրբազան խորհրդանիշները եւ պաշտպանում է հավատքների միջև հանդուրժողականությունն ու հարգանքը։ Մենք ներողություն ենք խնդրում այս միջադեպի համար, յուրաքանչյուր քրիստոնյայի ծում զգացմունքները վիրավորվել են, նշել է նա։ Արձանը, որը մուրճի օգնությամբ վանդալիզմի է ենթարկել իսրայելցի զինվորը, գտնվում է հարավային Լիբանանի Դեբել քրիստոնեական գյուղում Իսրայելի հետ սահմանի մոտակայքում։ Իսրայելի բանակն ավելի վաղ հայտնել էր, որ միջադեպը հետաքննվում է Իսրայելի բանակի հրամանատարության կողմից։